Հիմա ով հասմա, ասմա կամուն իրեն գլխին կտսնում են։ Բայց կտսնում են հետ ոչինչ։ Հիմա իրեն ասում են, ինչ խոստացել ես տղա ջան։ Ժամանակ դեռ անցել է, դու Ալիեւը զորքով եկել է մեր երկրի եւ Արցախի սահմաններին, Հայաստանի եւ Արցախի։ Ինչու՞։ Սպրոս անում։ Այսպես խոստացել ես պտաս։ Չես տալիս ուժով եկել եմ խլեմ, ընդ որում խլելուց շատ բան եմ խլում։ Հա, ասում են, այդ 12000-ը որ լսել է, բանա ինքը մի քանի իր մտերիմներին հազարական ա տվել լրջագույնս պաշտպանական բնագծեր ստեղծել, բանի Վագների դեմ, եթե արձակում լինի այդ 12000 պատրաստվելու, ասում են առաջին շարքում իրեն առավել հավատարիմ նվիրված ուրեմն անձինքեր, տրանսգենդերները, տրանսվեստիտները, արվամորներն ու իգամորները առաջին շարքում հերոսաբար կանգնած են, որ Վագների հարձակման ժամանակ այդպես ձեռքերով Վագների մի մասին ոչինչ չասեն։ Բայց առաջին քայլը երեք նախագահներ ճանեն։ Հնչեցրեցին զանգերը, իրենք քաղաքական առումով եկեղեցին իր զանգերը հնչեցրեց, Երևանի փողոցները հեղեղվելու են։ Դե իրա մակարդակը բաներն են, պորնիկներն են եղել, մարմնավաճառներն են եղել, տրանսվիստիտներն են, տրանսգենդերներն են եղել, այն քարտուղարինները, որը ըստ իրա սեղանի վրա են աշխատել 15 րոպե, հետո սեղանի տակ են աշխատել, հետո սեղանի տակից բարձրացել են սեղանի վրա, ժամանակ ինքը երևի այդ փորձառությունը գիտի այդ քարտուղարուի ո՞րն է։ Արցախը Ադրբեջանի մաս ճանաչելու հետ կապված, ասում է Ռուսաստանն է ճանաչել։ Այդ բանը, այդ տղամարդկային որակներն են չկա, ասես այդ տղա։ Ստի